Ռիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Մամիջանյան, դուք երեկվա այդ դրոշի հետ կապված միջադեպին այդուհանդերձ ռուսների քայլերին կարծես թե չանդրադարձակ, ես կուզեի ամեն դեպքում նրանց գործողությունների հետ կապված ինչ որ գնահատական հնչեցնեիք, նրանց ուղեկցությամբ էին փորձում ադրբեջանցիները դա անել, նրանց պաշտոնական պարզաբանումը այստեղ ինչով կարող է ձեր գնահատականի վրա ազդեցություն օրինակ թողնել։ Եվ պարոն Մամիջանյան, երեկ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում խոսեց զինանշանից և ասաց, որ ըստայության զինանշանի պատկերները չեն արտացոլում 91 թվականին հիմնած պետության, այսինքն կապ չունեն 91 թվականին հիմնված պետության հետ։ Ինչ է կարծում, ինչ նպատակով էր արվում այս հայտարարությունը, շնորհակալություն։ Եկեք երկրորդ հարցից գնամ։ Մեր զինանշանը, նախտիկին Բերևյանը տվել էր այդ հարցի, երկրորդ, մեր զինանշանը իր մեջ պարունակում է այն ամենը, ինչով մենք հպարտանում ենք, մեր կրոնը, մեր պատմությունը, մեր պայքարելու և հաղթելու ունակությունները։ Ես ուզում եմ հասկանամ Փաշինյանի երազած զինանշան, ես այդ Բերլիոյը փոխի, եկեք իրար հետ փորձենք մտածել Փաշինյանի ուզած զինանշանի վրա ինչ ալնելու։ Ֆեյսբուքի լայքի նշանը, մի շիշ քաշած արախ, մի քանի տարի առաջ դեղահաբ էի տարել կառավարության շենքի մոտ, կարա էլ դնի։ Մեծ սենց տարերով կարա վերևը գրի կապիտուլանտ, տակը գրի տանք, որ ապրենք, էլ ինչ, հա դե իրանց իշխանության սիմվոլը, բանանը մեծ, թո գրանց են, մտքեր եմ տալի էլ իրենք և այդ պոպոխության համար են։ Հաջորդը ինչ անելու, Հայաստանյած Սուրբ Առաքելական եկեղեցուն հարցնելու է ինչի խաչ կա, ինչ են խաչ օգտագործում։ Ինչ էր ասես, մա Հայաստանում առյուծ չկա, չալոյին թո դնեն։ Գիտեք, այդ ամեն ինչը ասվում ա նրա համար, որպեսզի մենք դա քննարկենք, այլ ոչ թե մեր առօրյա խնդիրները։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի մեր ռազմավարական դաշնակցի հետ, եկեք ավելի մանրամասնեմ պատասխանս, մի քիչ ավելի շատ բացեմ։ Ես գիտակցում եմ, որ իմ քույրերն ու եղբայրները, որոնք հիմա Արցախում են, իրենց ֆիզիկական անվտանգության երաշխավորը ռուս խաղապահներն են։ Ուստի միշտ չի, որ ես կարող եմ տալ են գնահատականները, որոնք կուզենայի տալ, որովհետև ես սովոր եմ անվտանգության երաշխիքները համեմատել առկան հնարավորի հետ, այլ ոչ թե առկան երազելիի հետ։ Ես հասկանում եմ, թե ինչպես պիտի խոսի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը, իշխանական խմբակցության ներկայացիչների նպատակը իրանց այս կամ այն գրատերերին հաճոյանալն է։ Ես նման նպատակ չունեմ։ Եթե ավելի կոնկրետ պատասխան եք հետարկրում, արդյոք ես 100%-ով գոհ եմ մեր ռազմավարական դաշնակցի, մեր անվտանգային հովանոցի գործելավոճից, ինչպես և ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իհարկե ոչ, բայց գիտակցում եմ, որ այնտեղ կանգնած ռուս խաղապահ իմ եղբայրների և քույրերի անվտանգության երաշխավորն է այս պահին, որով հետև Նիկոլ Վովայի Փաշինյանը ձեռքերը լվացել է Արցախից։ Շնորհակալ։